Հարում ասագով, ես ճիշտ ասաց ազդար կետեն պաղ պայքում հայտնաբերում եմ ծանումցունները, դրան ես դատական միստով արդից Առուկյանի մասով ոնցորդը չեմ գտնամ, եթե կան կարող են, հապարատային ծանումցունները ազդար կետեն պայքում, այսօրվա դատական միստի վերաբերյալ կոնկրետ մարտանշված սուբյեկտների մասով ոնցորդը բացակայում է։ Հարգելի նախագահ, ես չեմ ստուգում։ Իսկի ավարտից հետո գործի մեխին կարող ծանոթանալ Պարոն Մասաճ։ Ես պատճառ ծանոթանալ։ Դա նույնը որ կա պատճառ ծանոթություն բոլոր պատասխանատուների գործի նախաձեռնած մասով։ Շատ բոլորին։ Եթե չեք գտնում, հետագայում գործի ընթերցանալ ծանոթացեք, հավաստիացեք Չէ, եթե կա ուղղակի կոդն էլ այն հետա հասկանամ, թե որ կոդովային ծանոթությունների ինչ եղանակով իրականացնում, թե սովորությունն ասած, որ այդ նույն վիկը արդեն ՍՊ-ի և արձակալության իրավունքների վիկի հետ կապված մնարկա։ Մենք քանի որ այս պահին չենք հիշում արդեն ՍՊ-ն որպես երրորդ ներգրավված է, թե ոչ, զուտ եթե ներգրավված չէ, ուրեմն միջնորդում ենք այդ նույն պայմաններով, ուրեմն նաև ներգրավել արդեն ՍՊ-ին, ինչ որ համապատասխան են հիմա երող տանձների գրավեց, թե ոչ պարոն Ասատրյանը միջնորդությունը միգույց է ժրիպեցի չհասկացավ Իմի էլի նույն ձևով հաշվառան վայրի հասցեն չկա, նույն խնդիրը բարձրանում է, էլի նույն եղանակով արձակալության պայմանագրի պայմանները չկա, բայց կողմ է դրա հարցի պատասխանել չունի։ Եվ հարգելի նախագահ, դեռ անկեղծ լինեմ, եթե դատարանը հարցադրումները մեզ հղումը, օրինակ ինչի նույն հարցադրումները հայցվող կողմ ինչի եղում։ Խնդրեմ զուտ սկզբունքայինությունի ձելն էլ, իմ սկզբունքի ձելն էլ, նույնը հվեք իրանց, որ զգան, որ կողմերը որքան էլ թվերացյալ կաղա իրավահավասում, որ հավասանությունը ապողը է, ուտել չգիտեմ, ասեմ խանդ, ասեմ չի մասնագիտական հանդկամիջ, բայց իմ համար անհասկանալի է, եթե պայմանը գրի պայմանները, իսկ պարզում է, պարոն Հարությունյանից էլ պարզեք։ Պարոն
հրադարանը նախ լսեց հեծ որ ներկացում է նշումը, եվ նոր ձեզ հարցակում էր։ Ավարգի դիատան, ես ուզում եմ ասեմ, որ անկախ ամեն ինչից այդ հարցերը տվեք, թե ես, օրինակ, չգիտեմ, ինձ կզգամ այս դատավարության ընթացքում ոչ իրավահավասար, առնվազն սուբյեկտայինության տեսանկյունից, դրա համար թող գործընկերներն էլ հարցին պատասխանեն, օրինակ, պայմանագրի պայմանների շուրջ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ դառնա իրավաբեր, պայման փոխվելու է, թե չէ, թե էական է, որ մենք էլ գնանք Արգենին, օրինակ, հայտնենք, ասենք, երբ այո, հանգիստ է, իքո վարձակալությունը շարունակվելու կամ լուծվելու է։ Այդ նաև ինչի չէ, որտեղ պետությանն է ներկայացնում և պետության կարծիք ես փուլում շատ էական է, բայց չիմանա մարդիկ վարձակալությունը նույն գնով, նույն պայմաններով ու եղանակով տանը վիրավիզել ու տեջ շաղորդանք է։ Չէ, իմ հարցը չի է, իմ հնչանքներ դատարանին, հարգելի դատարան, ես ուզում եմ, որ դուք ետ հարցադրումը հայցքորին տեղ, ես ստենց հարց հայցքորին չէ իտ, հա? Չէ, չեմ ուզում տան, բայց ուզեմ, որ դատարանի է։ Ես չուզեցա որ դատարանը կաներ, ես ուզեցա այդ հարցադրումը անպայման դատարանը ուղի հարգելին է ապատ։ Ես դատարան, ես պատասխանեմ ոչ թե չհնչեցված հարցին, այլ ես պատասխանեմ հնչեցված հարցին ու առաջանում Պարոն Ասատրյանի մտահոգությունների հետ կապված նաև այդ հարցումը։ Նախ, ինչ է համարենք մենք միջնորդում այս ՍՊ-ին ներգրավել, եթե առաջնեինք Բիզանցին ներգրավելը, որովհետև մենք ասացինք ինչ համարենք առաջնում զուտ ռեսուրսի խնայման տեսանկյունից։ Այն կան խավարկածով, որ հնարավոր է երրորդ ներգրավելու համար լիստ հետաձգվել, մենք գտնում ենք, որ այդ լիստ հետաձգվելու համար մեկ ամսով, որ մտածին կարելի ծանոթը դրամատուրգ ժամկետ կա ներգրավել։ Եթե մենք նիստը շահանակելու ենք, այդ դեպքում խնդիր չենք տեսնում հաթասարակ։ Մեր նպատակերին է, որ ավելով ժամանակ չկործնենք։ Մնացած արդեն դատանիկը որոշի, այսկեն անձանց ծանուցելու ու յուրականչուր նիստով մեր նպատակարմարություն և այլ նետամինչը աշկարուրով է ներգրավել, չի ներգրավել։ Մեր նպատակերին է, որ ժամանակը հիմնական հանկարժեք ռեսուրսը որ կա, ժամանակը արդյունավետ օգտագործենք։ Հիմա եթե մենք ներկարողանք ներգրավման հարցը քննարկել, ուրեմն եւ նիստը չհետաձգելու դրամապահության, ես ասեմ, որ նույն հիմնավորմամբ միջնորդում ենք նաեւ այդ անձին ներգրավել, էլի նույն դրամապահության, այսինքն զուտ որ ժամանակ էլի չկործնենք։ Ինչ վերաբերում է իրավաբանական անձի ուրեմն այդ բարձրակարգության պայմանագիրը, մենք գիտենք պայմանագիրը այդ պայմանագիրը տեսնենք, չգիտենք դրանից հետո գուցե այդ պայմանագիրը փոփոխությունը ենթադրել ուժը լուծալու կամ ոչ։ Իսկ վերջիններից իրավունքների պաշտպանության տեսանկյունից, վերջիններից իրավունքների կամ հաղթականությունների առնչության տեսանկյունից, ապրոնցակումիցով ույքի բղագանձման օրենքը հաստատ նոր ունի, որ բղագանձմունից հետո ույքի չէ, ուրեմն անձի ույքի բղագանձմունից հետո վերջինց է չէ հող կապակցված անձանց ույքային իրավունքները պահպանվում են, եթե այսկրիտը բարեխղճության հար սա հենց ախորի ծակում ունեցով ույկի բրնականցման մասին օրենքով է հաստակ գրած, որ վերջնես ույկային իրավունքները պահպանվելու են, այդ երկրորդ կարծիք չի կարող լինել, պահպանվելու են նշանակումը, պահպանվելու են ասելով, նշանակումը պահպանվելու են այն էական պայմաններով, ինչ որ գործել են մինչև բրնականցում, այսինքն եթե պայմանագիր, պայմանագիրը ունենալու են նույն պայմաններով ուժի մեջ, պայմանագիր կողմնա փոխվելու, թե ժամկետ է մնացած հայական պայմանները մնացած սա ձուտ որպես հայտարարություն, իսկ դիրքորոշում ասի զուտ մեր ներկայացնում են, որ դիտը ներկայացնում դիրքորոշում մի անձի վերադրել որպեսի, որը նպատակահարման են գտնում, որ հետագայում չէ ներգրավել, եթե տենցա ուրեմն եկեք մյուս անձիները ներգրավել, որ շեկի երկու օգտա է մյուսը չհետո ներգրավել։ Եվ ինձ երբ գործ ընկերով չես, թե դատարանք է մենք օրենքի կարգավորմանը, ոնց որ թե կաջատերրեք ենք, օրենքի կարգավորմանը կղարջ չէ, թե ինչ է կարգավորմ օրենքը, հարցադրումը հստակեր է, հարցադրման պատասխանը պետք լինել, ոչ թե օրենքը ես անախատեսում, օրենքի կարգավորմանը
դատարանները քաջալի մեզը հայտն է, այսինքն այստեղ տաղաբերությունը պայմանագրի իրական պայմանների եւ դրա շարունակականության հնարավորության մասին է առաջին։ Երկրորդն է բարեխղճության վերաբերյալ, այսինքն ինչ կարող ունի, այսինքն համբարեխիտ վարձակալությունը, այդ գնահատողական դատողությունը ո՞նց կարա, եթե օրենքի կարգավորումը օրինակի դա, իմի այդ մատնաշված երկու սուբյեկտները, որ պետք է ենթադրյալ ներգրավեն դատավարությանը, ավելի ոնց որ մտավախություն պետք է ունենան, բայց օրինակ վարձակալական իրավահարաբերությունների անբարեխղճությունն է եզրույթը, ես չեմ հասկանում որտեղ է դրսևորվում, անկամ եթե տենց այդ կարգավորման կոնտեքստում վարձակալության պայմանագրի ուծման հիմքը է, այս առումով օրինակ մի քիչ բազմաբանման ենթակա, այսինքն ինչի նկատի ունեն վերջում այդ գործընկերները, այդ օրենքի կարգավորումը հարցադրման պատասխանը չէ, օրենքի կարգավորումը օրենքի կարգավորումն է շարունակականության մասով, բայց այդ շարունակականության որոշողը արդյոք իրավասում առնինա ու իր դիլույթում է գտնվում, եւ բարեխղճության դրսևորման մասով է արդյոք այդ որակումը վարձակալության պայմանագրի ճակատագրի վրա կարա դեր ունենա, իսկ թվում է ոնց որ թե իրանց դաշտից պետքա դուրս լինի եւ այդ հանգամանքը պայմանագրի փոփոխման կամ դատարանի վրա չպետք է ականջում ունենա, բայց որ կողմերը պնդում են օրինակ անբարեխղճություն, օրինակ եթե մտածածին իմ արտիկով դատողությունը այս իրավահարաբերության կոնտեքստում, որտեղ պայմանագրի լուծման համար անբարեխղճություն քաղաքացիական օրենս դրությունը քաղաքորս դիրքը լուծման հիմքերում չի դնում, օրինակ ապօրինի վարույթում դատախազի կողմից չգիտեմ ինչ որ անհասկանալի ինքով անբարեխղճ ողակել է որևէ գործողության, դարձյոք լուծման հիմքը դա առանձին իրավահարաբերությունը, պետքա լուծումը քաղաքացիական պայմանագրով սահմանված կարգով լինի, դեռ բարեխղճությունը ինչ կարող ունի, նաև մեր համար էլ է հետաքրքիր, ի վերջո տենց բազմ դրվագներ կա, հենց ասեց, ուստեղ մենք հայեցողություն չունենք, որոնքի մաստա դերված է, անձի հետ չէ կողկապակցված անձանց մուտքային իրավունքները, ոս ապողնապակցված են նա վերաբերում, չէ կողկապակցված անձանց մուտքային իրավունքները պահպանում են, ասում եք ինչ տարբերություն կողկապակցված թե չկողկապակցված, այդ հարցը հասցեատերը մենք չենք, որոնց դիժնա մենք չենք գրել օրենքի մեջ, որ պետք է չհոգապակցվածներին պահպանվի, հոգապակցվածների համար այն ընդհանրապես պետք է լինի, ընդհանրապես օրենքի մեջ հստակ գրված է, որ չհոգապակցված անձանց ցեղականությունից տարբերվող ուղղությունների իրավունքները պահպանվում են, մենք էլ ասում ենք, որ այս անձանց հոգապակցվածության վերաբերյալ մեզ որևէ տվյալ հայտնի չի, մենք որևէ տվյալ չենք ներկայացրել հայցի հիմքում, իսկ ինչ վերաբերում է ոչ բարեխղճությանը, դա չի վերաբերում վարձակալական հարաբերություններում ոչ բարեխղճությանը, հարցը վերաբերում ոչ բարեխղճությունը, ասելով նկատում ենք, որ անձը վարձակալ այդ պայմանագիրը կնքելով կամ գույքային իրավունքները ստանալով պահին իմացել է գույքի ապօրինի ծագում ունենալու մասին, այսինքն այս մասով է բարեխղճությունը, հիմա իրանց վարձակալական հարաբերությունների մոտ վարձավճարը ուշ են վճարում կամ գույքը նորմալ չեն տիրապետում ապանում, սա այդ բարեխղճության հետ որևէ կապ չունի, բարեխղճություն ասելով հասկանում են եւ օրենքը դա է ուշում, որ խոսքը վերաբերում է հենց գույքի օրինականության վերաբերյալ անձի ուրեմն պատկերացումներին եւ իմացությանը, այդ մասով է բանալությունը ասած, որ մենք որևէ բան չենք նշել մեր հայցադիմում, որ այս անձիկ իմացել են վարձակալության պայմանագիրը կնքելիս կամ կարող էին իմանալ կամ պետք է իմանային գույքի ապօրինի ծագումներում, ասում ենք վերջնից բարեխղճությունը կասկածիտակ չի դրվում, այսինքն մեր ասածը այն է, որ օրենքի կարգավորումներից հստակ եւ մեր ներկայացած հայցից հստակ երևում է, որ եթե գույքը բռնականցվի, չկա այլ հնարավորություն քան վերջիններից վարձակալության իրավունքների պահպանությունը, եթե չպարզվի, որ օրինակ այդ վարձակալության պայմանները լուծվել են ուրեմն այս վարույթից անկախ հանգամանքներով պայմանավորված, սա է, մենք այստեղ ոչ հայեցողություն ունենք, ոչ բան, մեր հայեցողությունը ընդհանրապես վերջիններից բարեխղճությունը կասկածի տակ դնելն է, նման տվյալ չենք ունեցել, կասկածի տակ չի դրվել, բարեխղճությունը
ենք էլ որն է, որենք իրող փոլոցի դիոթյորդ ենքրդը ասում որ պովկապացված անձը բացահայտումա, ում էլ բացահայտման կոնտեքստ մեզ վարձակալները անձ իրավանական անձ կան վիզիկական անձ, ում հետ անձը վարում ընդհանուր տնտեսություն կամ ձեռնարկատիրական գործունեություն, ստեղ վարձակալական իրավարաբերությունը տնտեսվարողի հետ ձեռնարկատիրական գործունեությունը որակվում, հիմի կոնկրետ օրենքի հետ կարգավորման ներքո արդյոք չեք դիտարկում, որ տվյալ սուբյեկտը իրավարաբերության կողմը դիտվում է փոխկապակցված անձ, նաև մեր համակարգին դատախազության մոտեցումն է ստեղի արժանապատվում, եթե չեք դիտում, շատ լավ է ու որ ինքը գործի վրա էական էֆեկտ ունենալու այդ խնդիրների կոնտեքստում մեկնաբանման, եթե դիտում եք, բա ոնց որ հասկացաբան ասում եմ, եթե ուրեմն մի փոքր ուրեմն սկնակող հարցից ավելի լայնանման կնակման շրջանակը այդ բանի մոտը անդրադառնում հասկացությունների փոխկապակցված անձ մասնավորապես համատեղ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնում, մենք չենք գտնում, որ անձին երրորդ անձի բարձրակազմական հիմունքներով գույքի տրամադրումը կարող է մեկնաբանվել որպես համատեղ ձեռնարկատիրական գործունեության իրականացում, համատեղ ձեռնարկատիրական գործունեության իրականացումը դա մի ընկերությունում ասենք մասնակցություններ միաժամանակ մասնակցություն ունենալը կարող է լինել, կարող ենք այդ տարբերակներ մտածել, ասենք չգիտեմ գյուղատեսական գործունեություն եւ այլն առանց իրավական հիմնադրի, բայց ինչ վերաբերում է վարձակալության, վարձակալության տրամադրելը դա համատեղ ձեռնարկատիրական գործունեություն մենք չենք համարում եւ չենք կարծում, որ կարող է դա մեկնաբանվել որպես համատեղ ձեռնարկատիրական գործունեության իրականացում։ Շնորհակալություն, շատ դա պարզաբանման համար շատ էական կարևոր է։ Այս դեպքում դատարան կրկնում է, որ գործիքնությունը կարող է շարունակվել։